է, որը հաջորդել դիմումի հանձնում կառավարության աշխատակազմին, խոսքը միասնության թևի նախաձեռնության մասին է, որը բարձրաձայնում, որի ղեկավարը բարձրաձայնում է Ադրբեջանի կողմից նոր դիրքային պարենավորումների, այդ թվում իշխան տարածքներ փոխելու մասով քարտեզներով ներկայացվել է, նախ դուք որքանով եք ծանոթ այդ հայտարարությունների, ինչ է տեղի ունեցել, այն պարագայում, երբ որ դուք հայտարարում եք, որ օգոստոսի 8-ից հետո երկրում խաղաղություն է հաստատված, ինչ ներխուժումներ են տեղի ունեցել, ինչ դիրքային պարենավորումներ և զուգահեռ նաև պարբերաբար այստեղ անհետ կորածների ցրումներ են իրականացնում բողոքի ակցիաներ, այդ թվում նաև Արցախում զենի պայթյունից տուժածների, անհետ կորածների հարազատները, նրանք անձամբ պահանջում են ձեզ հետ հանդիպում, նախատեսվում է իրականացնել այդ հանդիպումը նրանց հետ։ Նախ առաջի հարցի հետ կապված Պաշտպանության նախարարությունը շատ մանրամասն պարզաբանում տվել է։ Հիմա լրացուցիչ ինչ կա պարզաբանելու։ Հենց կա հստակ քարտեզ, կա հստակ գիծ դե յուրե նշանակություն ունեցող, ինչ ցույց է տալիս, որ այդ պնդումները չեն համապատասխանում իրականությանը։ Հիմա գիտեք, ձեր հարցի մեջ մի հատ էսպիսի շեշտ էլ կա, ոչ միայն ձեր հարցի մեջ, ասում են, ասում է խաղաղությունը, ասում է խաղաղությունը։ Շատ լավ, խաղաղություն չի կարող, պատերազմ կա, ես տեղյակ չեմ։ Կամ բան կա, ինչ որտեղ կոնֆլիկտ կա, էսկալացիա կա, կարող է զոհեր կան, վիրավորներ կան, ինչ չեք ասում, ուղղակի խնայում եք ինձ։ Այսինքն, որ ասում եք խաղաղություն, որ ասում եք խաղաղություն, բա ինչ ասեմ։ Այսինքն, որտեղ է պատերազմը, որտեղ կա պատերազմ, որտեղ կա կրակոց, որտեղ կա վիրավոր, որտեղ կա զոհ, որտեղ կա հարձակում եւ այլն, պայթյուն, ռմբակոծություն, հրթիռակոծություն, որտեղ կա, լուսաբանեք, դուք լուսաբանեք գոնե, իմանանք այդ որտեղ կա այդ ամեն ինչը Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն ասում եք խաղաղություն, ասում եք խաղաղություն։ Չէ, խաղաղ ձևով գալիս են եւ ամրանում են նոր առաջնահերթությունը տեղի ունենում։ Լսեք, մենք ձեզ կարծեմ պաշտպանության նախարարն էլ է հրավիրել, որ เป զի դուք գնաք եւ տեսնեք, թե մենք մեր տարածքում ինչպիսի ինժեներական աշխատանքներ ենք անում, ինչ միջոցներ ենք ձեռնարկում։ Հրավիրել ենք նաեւ սպառազինություն տեխնիկա դիտելու։ Այսինքն մենք երկրները իրանց ինքնիշխան տարածքներում կարող են ինչ-որ միջոցներ ձեռնարկել, ինչու՞մ է խնդիրը, հենց ամբողջ խնդիրը դրանում է, որ կա հստակ սահմանագիծ եւ գիտենք, որտեղ է Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների լիազորությունը եւ որտեղ չի Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի պետական մարմինների լիազորությունից դուրս։ Մենք իհարկե զուգահեռ ասել ենք, որ նաեւ կան տարածքների հետ կապված որոշակի խնդիրներ, որոնք կլուծվեն սահմանազատման գործընթացում։ Ձեր նշած դեպքը իմ նշած դեպքի հետ կապ չունի։ Պաշտպանության նախարարությունը շատ հստակ պարզաբանում է տվել, որևէ լրացուցիչ բան ասելու բան չկա ուղղակի։ Եվ երկրորդ հարցը վերաբերյալ Երկրորդ հարցը։ Տեսեք, ես անհետ կորածների հարազատների հետ տասնյակ անգամներով եմ հանդիպել, տասնյակ անգամներով, տարբեր խմբերի հետ։ Եվ իմ փորձը ցույց է տալիս, պետք է հասկանանք այդ հանդիպման արդյունքում ինչ խնդիր ենք լուծում, ինչ խնդիր ենք ուզում լուծել։ Մենք կան մարմիններ, եթե ես տեսնեմ, որ այդ մարմինների հետ շփումները անհրաժեշտ են դարձնում, որ ես էլ հանդիպեմ, ես էլ կհանդիպեմ։ Ես էլ երբեք որևէ հանդիպումից չեմ խուսափում։ Ես եմ դուրս գալիս փողոցներ մարդկանց հետ հանդիպելու համար։ Ես ոչ մի հանդիպումից չեմ խուսափում։ Ուղղակի հանդիպման նպատակը, արդյունավետությունը, օրակարգը պետք է հաստատվի։ Հաջորդ հարցը Շանթ հեռուստաընկերություն, Տիգրան Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, խոսեցի խաղաղության մասին, երեկ թե դուք, թե Ադրբեջանի նախագահը տարբեր հարթակներից այս թեմայի մասին խոսեցիք, ըստ էության հաստատելով, որ հարաբերական հանդորդ է, չկան կրակոցներ, վիրավորներ, կա առևտուր, նաև դուք հայտնեցիք, որ արտահանում իրականացվի դեպի Ադրբեջան։ Արդյոք հասունացել է պահը և մինչև ընտրություններ հնարավոր համարում եք փաստաթղթի վերջնական ստորագրումը, հատկապես փորձագիտական շրջանում ապրիլն է նշվում այդ ժամանակահատվածը, այս մասով կա փոխըմբռնում և սա կապ ունի փոխկապակցված է տարածաշրջանային հաղորդակցությունների կամ դիտի կենսունակության հետ։ Տեսեք, դուք ասացիք, որ ես և Ադրբեջանի նախագահը խոսել ենք հարաբերական կայունության մասին, մենք չենք խոսել հարաբերական, ես ինչքան ծանոթ եմ, ես չեմ խոսել հարաբերական կայունության մասին։ Ինչքան ծանոթ եմ, Ադրբեջանի նախագահն էլ չի խոսել հարաբերական կայունության մասին։ ես խոսել եմ խաղաղության մասին, ինչքան տեղյակ եմ, Ադրբեջանի նախագահն էլ է խոսել խաղաղության մասին։ Այսինքն, հասկանում եք, տեսեք, հարաբերական կայունությունը ուրիշ բան է, խաղաղությունը ուրիշ բան է։ Մենք խոսում ենք խաղաղության մասին։ Ինչ վերաբերում է խաղաղության համաձայնագրի ստորագրման հնարավորությանը, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, այդ ուղղությամբ լուռ, հանդարտ, հանգիստ դիվանագիտական աշխատանք արվում է, բայց ես ասեմ, ես կասկած չունեմ, որ այդ համաձայնագիրը կստորագրվի։ Հիմա կստորագրվի ապրիլին, մայիսին, հունիսին, սեպտեմբերին, թե երբ, դա երկրորդ խնդիրն է, բայց կստորագրվի։ Բայց շատ կարևոր է արձանագրել և թերևս առաջին անգամ է, կամ առաջին անգամ եթե չէ, հիմա արդեն ավելի հստակ է այդ համընկնումը Հայաստանի և Ադրբեջանի դիրքորոշումների, որ նույնիսկ խաղաղության համաձայնագիրը ստորագրված չլինելու և նախաստորագրված լինելու պայմաններում խաղաղությունը հաստատված է։ Մենք հիմա խոսում ենք խաղաղությունը ամրապնդելու և խաղաղությունը հետ շրջելու անհնարինության մասին։ Եվ այս առումով ավար կարևոր են ներքաղաքական պրոցեսները թե Հայաստանում, թե Ադրբեջանում կարևոր, որովհետև Հայաստանում էլ կան ուժեր, ենթադրում եմ Ադրբեջանում էլ կան, ճիշտն ասած Ադրբեջանի ներքաղաքական կյանքին շատ մանրամասներով ծանոթ չեմ, ովքեր այդքան էլ գոհ չեն խաղաղությամբ և պիտի փորձեն հետ շրջել խաղաղությունը։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս պետք է տեր կանգնենք հաստատված խաղաղությանը և այն դարձնենք անշրջելի։ Եվ երեկ ես Եվրոպական խորհրդարանի ամբիոնից առիթ ունեցա դրա մասին խոսելու։ Եվ փոխկապակցվածության մասը խաղաղության։ Դե գիտեք, դրանք գործոններ են, գործոններ են, որոնք ավել կամ պակաս ազդում են մեկը մյուսի վրա, բայց այնուամենայնիվ դրանք տարբեր օրակարգեր են։ Հաղորդակցությունների հետ կապված մենք առաջ ենք գնում, աշխատում ենք շատ ակտիվ և առաջ ենք գնալու։ Երեկ էլ Եվրոպական խորհրդարանից ամբիոնից ես ասացի, որ մենք տենց ընկալում, որովհետև կա։ Ես զգում եմ, որ նաև Ադրբեջանում, Թուրքիայում տենց ընկալում կա, որ Հայաստանը կարող է փորձի ձգձգի, ինչի համար պետք է Հայաստանը փորձի ձգձգի։ Մենք ընդհակառակը ուզում ենք րոպե առաջ այդ խնդիրը լուծվի։ Րոպե առաջ, առանց չափազանցության րոպե առաջ, որովհետև դա ֆունդամենտալ կարևոր հարց է մեր այսօրվա և ապագայի մեր պատկերացրած ճարտարապետությունը իրականացնելու տեսակետից։ Եվ էլի ուզում եմ վերահաստատել, որ մենք պատրաստ ենք Կոռնիձորից Երասխով ապահովել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախճևանի ինքնավար հանրապետության կապը։ Էլի շատ կարևոր է արձանագրել, որովհետև ինչ ենք մենք այս առաջարկը անում, որովհետև հիմա մենք փաստացի Ադրբեջանի երկաթուղուց օգտվում ենք։ Չենք ուզում, որ մեր օգտվերը լինի միակողմանի։ Ուզում ենք, որ մենք էլ համապատասխանաբար քայլ քայլի դիմաց մենք էլ մեր քայլը անենք, մի անգամ առաջարկել ենք Թուրքիա-Ադրբեջան հաղորդակցությունը, հիմա առաջարկում ենք Կոռնիձորից Երասխով Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախճևանի ինքնավար հանրապետության միջև և հակառակ ուղղությամբ կապը ապահովել, մանավանդ որ Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունների պայմաններում ոնց որ թե հարավով այդ կապի հետ կապված խնդիրներ կա։ Ընդ որում, ուզում եմ ընդգծել, որ ինչու ենք այս երթուղին առաջարկում, որովհետև ուրիշ երթուղի չկա, ուրիշ երթուղը, որ պատրաստ ճանապարհ լինի, չկա։ Այսինքն դա այսօր հնարավոր է օգտագործել։ Երասխի հատվածում մի փոքր վերանորոգման անհրաժեշտություն կա, բայց նույնիսկ առանց վերանորոգման այսօր էլ մեքենա կարող է գալ անցնել։ Ընդ որում, եթե հարմար դիտվի, նաև բանով Իջևան-Ղազախ հատվածով էլ կարող ենք ապահովել, այսինքն այնտեղ էլ մի կտոր կա, որ տեսականորեն կարող են մեքենաները անցնել։ Էլի եմ ասում, շատ կարևոր է, ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք նախ խաղաղությունը ամրապնդելու տրամաբանությամբ, և այսօր մենք փաստացի Ադրբեջանի երկաթուղուց օգտվում ենք։ Այնպես չլինի, որ մենք տենց օգտվում ենք Ադրբեջանի երկաթուղուց և մտածում ենք, որ իրանք մեր ճանապարհներից պետք է չօգտվեն։ Ոչ, չենք մտածում, մտածում ենք, որ պետք է օգտվեն։ Հաջորդ հարցը Արմաթ Մեդիա, Համալյան։ պատասխան։